Հարգելի պարոն Սարգսյան, հարգելի տիկնակ և պարոնայք, ես կարճ բայց շատ հաճելի պարտականություն ունեմ նախ ձեզ բոլորիդ ողջունել այստեղ նախագահական նստավայրում և երկրորդը շնորհավորել բոլորիդ, շնորհավորել, քանի որ դուք արժանանում եք շատ բարձր պարգևների և այդ պարգևները իրականում բազմակի արժեք ունեն, որտեղ ինչպես խոսում ենք պարոն Սարգսյանի հետ մի քանի րոպե առաջ, սրանք պարգևներ են, որոնք հանձնվում են ձեզ, ձեր անբասիր, բարձր որակի աշխատանքի համար, բայց որոշում, ինչպես դիկներդ բոլորդ գիտեք, այդ որոշումը ընդունվում է ոչ թե մեկ, այլ մի քանի երկրի ղեկավարների կողմից, հետևաբար ձեր աշխատանքի լավագույն գնահատականը և այդ գնահատականը տրվում է ոչ թե միայն Հայաստանի Հանրապետության ղեկավարության կողմից, այլ նաև անդամ բոլոր երկրների։ Ես ուզում եմ այս առիթը օգտագործել նաև, ոչ միայն ձեզ բոլորիդ շնորհավորել, այլ նաև իմ երախտագիտության խոսքը ասել պարոն Տիգրան Սարգսյանին, Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետին և մեկին, որը մեր երկրի անկախ պետականության կառուցման գործում շատ մեծ գործ է արել և այդ գործը գնահատման համար հավանաբար այսօր այս պահը չէ, որ պետք է լինի, բայց առիթը կլինի և շնորհակալություն հայտնել իր անբասիր աշխատանքի համար Եվրազիական համագործակցության ողջ ոլորտում, որտեղ խոսքը, երբ որ խոսում ենք տնտեսական հարաբերությունների մասին, չի սկսվում տնտեսությամբ և ավարտվում տնտեսությամբ։ Այդ հարաբերությունը բազմատեսակ են, բազմավեկտոր, կարող է խոսքը հիմնականում տնտեսության մասին է, բայց իրականում չես կարող խուսափել ոչ քաղաքականությունից, ոչ մշակույթից, ոչ դիվանագիտությունից։ Ուրեմն կրկին անգամ շնորհավորում եմ ձեզ բոլորիդ, հաջողություն եմ մաղթում և հատուկ շնորհակալություն և հաջողության մաղթանքներ պարոն Տիգրան Սարգսյանին։ Ձեզ լավագույնն եմ մաղթում, կրկին անգամ շնորհակալություն, որովհետև դուք ներկայացնելով Հայաստանը փայլուն ձևով իրականում ներկայացրել եք մեզ։ Շնորհակալություն։